Նա ցանկանում էր իր կյանքը կապել սպորտի հետ, սակայն ճակատագիրը այլ կերպ դասավորվեց։ Այնուամենայնիվ, նա իր երազանքը դարձրեց իրականություն դառնալով մեր հավաքականի 12-րդ խաղացողը։ Նա իրեն գտավ հեռուստատեսությունում, ինչպես նաև հենց այստեղ գտավ իր միակ սիրուն։ Իմ այսօրվա հյուրն է Էդուարդ Քալանթարյանը, իր տիկնոջ Նարինեի և դստեր Նատալիի հետ միասին։ Բարի երեկո Էդուարդ, բարի երեկո Նարինե, բարի երեկո Նատալի։ Դու շատ գեղեցիկ ես այսօր, շատ։ Ինձ մի հարց է շատ հետաքրքիր, դուք միասին ֆուտբոլ նայում եք։ Այլևս ոչ։ Ես կասեի, որ այո, շատ ենք նայում, պարզաբան ենք։ Որտեղ այլևս այնքան կտրուկ էր, մի տեսակ այլևս ոչ։ Ծանոթացել ենք, հետո ամուսնացանք, նայում էինք հաճախ, հիմա ես երբ որ նայում եմ, ինքը ցանկություն է հայտնում հետս նայելու, սովորաբար դա ավարտվում է Facebook-ում անցկացրած երեկոյով նրա կողմից։ Կամ ոչ միայն Facebook-ում, այլ զուգահեռաբար նայել ֆուտբոլ և զբաղվել այլ գործերով։ Ես այդպես խելակորույս չեմ ընկղմվում և դիտում խաղը, ինչպես Էդուարդը, քանի որ իր մոտ դա կենսակերպ է։ Հիվանդագին մի տեսակ խանձ կա խաղի նկատմամբ։ Դա ուղղակի իր կենսակերպ է։ Առանց ֆուտբոլի նա ապրել, դա մասնագիտություն չէ, դա հոբի չէ, նա չի կարող ապրել առանց ֆուտբոլի։ Իսկ իմ մոտ դա ուղղակի սիրելի սպորտաձև է, շատ սիրում եմ նայել, երբ որ խաղում է մեր ազգային հավաքականը և մնացած բոլոր հետաքրքրություն ներկայացնող խաղերը, թեպետ Էդուարդի մեկնաբանությամբ ես չեմ նայում այդ խաղը այնպես, ինչպես պետք է նայեի։ Որովհետև արդեն ականջդ սկսում է լսել ամուսնուդ, թե՞։ Չէ, ոչ միայն, պարտադիր չէ։ Իրականում այո, ավելի շատ նա ինձ լսելու համար է դիտում, որովհետև առաջին քննադատս և դա շատ լավ է կինս է, առաջինը նա է ասում ինչ էր, ինչ այն էր, բայց վերջերս ես չի ասի, որ շատ եմ ֆուտբոլ դիտում, որովհետև սովորաբար այն խաղերը, որոնք դիտում եմ, հիմա մեկնաբանում եմ և ստացվում է, որ զուգահեռ այդ գործընթացում եմ։ Իսկ առաջվա պես այդպես մեծ քանակությամբ խաղեր չեմ դիտում, որովհետև երևի այնքան շատ է ֆուտբոլը եթերում հոգնել ենք։ Գնանք մի քիչ ետ։ Գնանք։ Երբ դուք փոքր էիք, հայրը ձեր բավականին կարծում եմ մեծ ներդրում է ունեցել, ներարկելով, լինելով սպորտսմեն, ներարկելով սերը դեպի սպորտ։ Հաճախել եք նաև թենիսի։ Ոչ միայն հաճախել եմ նաև, այլ հենց թենիսի եմ հաճախել, թենիսիստ եմ եղել։ Ինչպես եղավ այդ հանդիպումը սպորտի հետ։ Դուք արդեն ասացիք, հայրս մեծ սիրահար է սպորտի և բնականաբար երբ տանը անընդհատ սպորտ է, դիտում են և քննարկում են, ես էլ սիրեցի։ Մանկությանս պատանեկության տարիներին նրա հետ միասին էի բոլոր խաղերը դիտում, միասին էի քննարկում և զուգահեռ արդեն ասացի թենիսի էի հաճախում։ 18 տարի պրոֆեսիոնալ թենիսով զբաղվել եմ, հետո երբ բանակ գնացի, արդեն թողեցի ցավոք սրտի թենիսը, որովհետև այլևս հեռանկար չտեսա այդ տարիքում, երբ նորից սկսես մարզվել, արդեն անիմաստ է ստացվում։ Չնայած մինչև հիմա գնում խաղում եմ, բայց արդեն ուղղակի հաճույքի համար։ Իսկ անցումը թենիսից ֆուտբոլի դա արդեն շատ հետաքրքիր ստացվեց, երբ բանակից վերադարձա, մտածում էի, որ երևի նորից թենիսով պետք է ինչ-որ բան անեմ, գուցե մարզիչ աշխատեմ, բայց մի տեսակ զգացի, որ իմը չէ մարզիչ լինելը, և հետո զուգահեռ շատ լավ առաջարկ եղավ, ընկերներից մեկը հուշեց, որ թափուր տեղ կա սպորտային բաժնում հանրային հեռուստատեսության և գնացի, փորձեցի և մինչև հիմա մնացի այդ ոլորտում։ Փաստորեն ստացվեց, որ որպես սպորտսմեն դուք, եթե կարելի այդպես ասել, մրցանակները ձեր ավելի շատ մեկնաբանելու մեջ եղավ, քան թե ստանալու։ Սա պարտություն չդիտարկվեց ձեր կողմից։ Երբեմն մտածում եմ այդ մասին, ինչու չհասա սպորտում այն ամեն ինչ ինձ հալկանում էի, բայց հետո երբ հասկանում ես, որ Հայաստանում իրոք շատ դժվար է որևէ մարզաձևով լուրջ հաջողության հասնել, համենայն դեպս այն տարիներին այդպես էր,
եւ անհատական խաղային մարզաձևը էլ ավելի բարդ է, որովհետեւ անհրաժեշտ պայմաններ չկային այն ժամանակ թենիսով զբաղվելու համար Հայաստանում բարձր մակարդակով։ Ճիշտ է, շատ նվիրված մարզվում էինք, օրեր էինք անցկացնում կորտերում, բայց միևնույն է անօգուտ էր, որևէ հաջողության հասնելու համար պետք էր գնալ արտասահման, անընդհատ մրցաշարերի մասնակցել, իսկ դա շատ մեծ գումարներ էր պահանջում։ Եվ այդ միտքը, որ միգուցե ես ավելին չէի կարող, ինձ հանգստացնում է, չնայած այդ զգացողությունը կա, որ ես կցանկանայի որպես մարզիկ էլ շատ բաների հասնել։ Իսկ երբևէ չեք մտածել, որ եթե ձեր հայրը չլիներ սպորտսմեն ու եթե մանկուց ձեզ չտաներ այդ ճանապարհով, գուցե դուք մեկ այլ ճանապարհ ընտրեիք եւ անկեղծ ասած չեմ մտածել։ Հայրը իրականում հայրը սպորտսմեն չէ, բայց զբաղվել է սպորտով, չէ՞։ Հիմա իհարկե չէ, բայց իհարկե եղել է պրոֆեսիոնալ մարզիկ է եղել, հանդբոլիստ է եղել հայրս, բայց մարզաձևերը միմյանց հետ ուղղակի կապ չունեցան, ես տենիսի հաճախեցի, բայց իրոք երբեք չեմ մտածել, որ ինչ-որ այլ մասնագիտությամբ կարող էի զբաղվել։ Մայրս էր շատ ցանկանում, որ ես ինչ-որ այլ ոլորտ ընտրեի, ոչ թե ֆիզկուլտուրա ինստիտուտում սովորեի, օրինակ պետական համալսարանում, բայց սպորտից հեռու ինձ չէի պատկերացնում, մինչև հիմա էլ չեմ պատկերացնում։ Եվ ճիշտ նշեցիք, միգուցե մեկնաբանության ոլորտը փոխհատուցեց այն ամենը, ինչ ես չկարողացա հասնել որպես մարզիկ, եւ հիմա շատ գոհ եմ։ Այսօր Նատալիին դուք ծանոթացնում եք այդ սպորտի աշխարհին, թե փորձում եք հեռու պահել։ Փորձում եմ, ծանոթացնում եմ, բայց ամենևին էլ չեմ պարտադրի որևէ մարզաձև ընտրել, որովհետև նախ աղջիկ է, ոչինչ չես կարող կանխագուշակել, գալու է մի տարիք, որ նա միևնույն է ընտրելու է այն, ինչ իրեն է դուր գալիս։ Եթե տղայի դեպքում ինչ-որ կերպ ազդել նրա ընտրության վրա հնարավոր է, ապա աղջկա դեպքում ոչ։ Բայց գիտեք, դիտում է ֆուտբոլիստներին, գիտի մեր հավաքականի, թենիսիստներին աշխարհի առաջատար գիտի։ Դա արդեն այս տարիքում կարծում եմ բավականաչափ գիտելիք է։ Եվ բացի այդ Նատալին արդեն զբաղվում է լողով բավականին 3 տարի, իր հասակի համար բավականին երկար ժամկետ է դա, այո, բազմաթիվ մրցումների մասնակցել եւ գրավել է առաջին հորիզոնական մեդալներով ինձ հետ մրցակցության այո, հայր եւ աղջիկ մրցում են ով ավելի շատ ունի, ով ավելի պակաս եւ այս պահի դրությամբ Նատալին հաղթանակած վիճակում է, այո։ Փաստորեն։ Իսկ հետաքրքիր է, ես գիտեմ, որ դու նաեւ պարում ես։ Կարելի նվագում է։ Նվագում է։ Նվագում է, այո։ Դաշնամուր է նվագում, հաճախում է երաժշտական դպրոց Դաշնամուրի բաժին։ 5 տարեկանում Նատալին դարձավ դափնեկիր, Ռենեսանս միջազգային վերածնունդ միջազգային փառատոնում գրավեց 3-րդ տեղը, իդեպ նա ամենափոքրիկ մասնակիցն էր այդ փառատոնում եւ այս տարի պատրաստում է շատ լուրջ ծրագիր արդեն։ Ինքն իրեն խոստացել է, որ արդեն առաջին տեղ պետք է գրավի, տեսնենք։ Ինչու ես ընտրել հենց դաշնամուրը, այլ ոչ օրինակ ջութակ կամ, չգիտեմ, մեկ այլ երաժշտական գործիք։ Դաշնամուրը ինձ ավելի շատ էր դուր եկել, դաշնամուրը ես շատ սիրում եմ։ Իդեպ նա ջութակն էլ արդեն մի քանի ամիս առաջ կարծիք հայտնեց, այսպես որ ինչ կլինի, եթե ջութակ էլ սկսի նվագել, մենք դե կենտրոնացանք, չֆիքսվեցինք, սակայն եկավ մի գեղեցիկ օր, որ նա հայտնեց, որ ես արդեն երկրորդ գործիք եմ ընտրել եւ դա ջութակն է։ Երաժշտական դպրոցում էլ ասել էր, դե իհարկե այնտեղ բացատրեցին, որ դեռ վաղ է երկրորդ գործիք ընտրելու համար, դեռ առաջի գործիքի համար էլ է վաղ, ուղղակի ինքը շատ պնդեց, որ պետք է նվագի։ Սկզբից եղավ այսպես, Նատալին շատ ուզում էր նվագել ջութակ եւ տրամբոն, թե որտեղից այդ ցանկությունը տրամբոնի, մենք չհասկացանք։ Գուցե հարցնենք, որտեղից տրամբոն։ Ինչու է տրամբոն ուզում նվագել, պնդում էիր։ Եվ ինչու ջութակ։ Ջութակը շատ ուզեցի, որովհետև շատ գեղեցիկ ձայն ունի։ Բայց շատ դժվար է նվագել, գիտես, չէ՞։ Եվ հետո հարևանները չեն հավանի այդ գործընթացը։ Ինչպես կարող ասել, եթե լավ նվագի, գուցե եւ շատ հաճելի լինի։ Մինչև սովորում են լավ նվագել, տանջանք հենց այդտեղ։ Իսկ տրոմբոն։ Տրամբոն ես ուզում էի, որովհետև առաջ
իր անունը ինձ շատ էր դուր գալիս։ Հա, փաստորեն Հետաքրքիր մոտեցում է։ Անվանումն է, այո, դուր եկել։ Նայնը ինձ հետաքրքիր է քո մանկությունը ինչքանով է նման տեսակով ձեր կերպարները Նատալիի մանկությանը եւ դու ինչ կցանկանայիր քո մանկությունից վերցնել ու տալ նրան եւ ինչ չէիր ցանկանա։ Մանկությունը ես իմ չեմ նմանացնում Նատալի մանկությանը, քանի որ նա որպես իր տեսակով որպես մարդ ես ավելի հանգիստ եմ եղել, չգիտեմ հետո փոխվել ինչպեսին եմ հիմա դարձել, բայց միգուցե փոխվել եմ, բայց մանկության տարիներին ավելի այսպես հանգիստ ու ավելի իներտ եմ եղել, բայց Նատալին շատ ավելի բուռն է, նա պահանջում է, նա չես կարող ոչինչ չանել, պետք է անել եւ սա եւ նա, եթե չանել ինքը ամեն ինչ կդասավորի այնպես, որ ստիպված ես։ Հետո չեմ ուզում ժամանակաշրջաններն են տարբեր եւ միգուցե ոչինչ չէի տա, ոչինչ չէի։ Մի փոքր այդ հանգստությունը կուզեի փոխանցել։ Որտեւ ասում են, չէ, այ մեր մանկությունը ուրիշ էր, մեր ժամանակը։ Այո, մենք տարբեր երկրների մասին է խոսքը։ Մենք այլ երկրում ենք մեծացել, կոպիտ ասած։ Նա այլ երկրում, արդեն անկախ երկրում այլ սովորություններով, միգուցե այլ մտածելակերպով։ Մեր ժամանակ այսքան հնարավորություններ չեն եղել, ինչպեսին հիմա ենք տեսնում, մանուկները ավելի շուտ են զարգանում, հիմա այնպիսի հարցեր եք կարող են պատասխանել, որ մենք այդ տարիքում երևի չենք էլ մտածում։ Բայց այնուամենայնիվ կա ինչ-որ բան, որ ես կուզեի, որ իմ մանկությունից փոխանցվեր Նատալիին, դա այդքան համակարգիչ, չգիտեմ, տեխնիկապես հիմա ամեն ինչ զարգացած է, բայց երեխաները մոռացել են այն խաղերը, որը մենք խաղում էինք բակում, այն անկեղծ զրույցները, որ լինում էին բակում։ Հիմա խոսում են բոլորովին այլ բաների շուրջ, չեն խաղում, այդպես մենք գծում էինք, չէ, գետնի վրա, խաղեր էինք խաղում, այդ բակային մեր ժամանակվա խաղերը հիմա չկան։ Հիմա համակարգիչներում կարելի է գնել եւ տանը։ Եվ կա համակարգիչ, որի դիմաց երեխան կարող է օրեր, ժամերով անցկացնել, որը ես չէի ցանկանա, կոնկրետ Նատալիի պարագայում ինքը շատ մեծ սահմանափակումներ ունի համակարգչի հետ իր շփումները այդպես շատ չեն, ամեն դեպքում փորձում եք բացարձակ շատ չեն, այո, եւ դա ինձ բացարձակ դուր չի գալիս, հենց այդ Իսկ կարծում եմ, որ դա այժմեական ծնողների պայքարն է իրենց երեխաների։ Այո, ամենաարդի խնդիրն է։ Պետք է ասել, որ մեզ մոտ բավականին հաջող պայքար է ընթանում, իհարկե Նատալին մեծ մոնոլիգ, որովհետև նա լսող երեխա է։ Ու բացի այդ, նա շատ զբաղված է եւ չի հասցնում ուրիշ այդպես բաներով զբաղվել։ Հետո զբաղմունքներն էլ շատ են, այնպես որ հիմա դպրոց, պաշտամունք Չգիտեմ, երևի երկուսից հավասարապես, որ կարծիքները միշտ կիսվում են, այսպես ասենք, բայց խոսքը գնում է արտաքնապես։ Չէ, իր տեսակով, իր կերպարով։ Տեսակով նա շատ այսպես խառն է։ Այդտեղ էլ երևի հավասար, երկուսից էլ ինչ-որ բան ունի, վերցրել է, երբեմն այսպես շատ հանգիստ, առանց նյարդայնանալու, ինչպես ես, երբեմն շատ ավելի կտրուկ, բուռն, ինչպես նայել են։ Այնպես որ այսպես հետաքրքիր միքս է ստացվել։ Ձեր երկրորդ մեծ սերը նույնպես կապված էր հեռուստատեսության հետ, բայց այս դեպքում Նայինեն էր։ Պատմություն, որ հեռուստատեսությամբ, չէ, եթե չեմ սխալվում, տեսել եք եւ սիրահարվել։ Այո, եւ երբեք չէի մտածի, որ այդպես կլինի։ Սերը առաջին հայացքից ըստ էության վաղ չկար, որ այն աղջիկը, ում որ հավանեցիք, իր տեսակով եւ իր կերպարով ներքին չի համապատասխանի նրան, ինչ որ սիրել ու հավանել։ Բայց գիտեք, նա սիրահարվեց հետո երկրորդ անգամ արդեն ռեալ կյանքում եւ չհասկացավ, որ այդ սերը այն հեռուստատեսային սերն է։ Ինձ հետաքրքիր է շատ։ Ես հեռուստացույցով առաջին անգամ տեսա բանակում էի։ Այնտեղ դիտում էինք հաղորդում, որ նա վարում էր, եւ մտածեցի, որ
ամենևին էլ դեմ չէի լինի մի օր ծանոթանալ նրա հետ, բայց երբ հաջողվեց ինձ ծանոթանալ Նարինեի հետ, ես չէի հիշում եւ չէի նմանեցնում, չգիտեի, որ դա այն աղջիկն է, ում հետ ես ցանկանում էի ծանոթանալ։ Ուղղակի ինքերս հետո հուշեց, որ Սա այն աղջիկն է։ Չես հիշում, որ դու մտածում էիր, ես ասացի, որ իրոք նա է, ասաց, այո։ Եվ այդպես հաստորեն զուգադիպեց, ստացվեց։ Լինում են կյանքում նման բաներ, իհարկե, եւ ուրախ եմ, որ ինձ հետ պատահեց։ Իսկ եթե պատմությունը շրջենք հեռուստացույցից այն կողմ, ձեր պատմությունը ինչպիսին է, այսինքն Նարինեի պատմությունը։ Իմ պատմությունը մենք երբ որ ծանոթացանք, բացարձակ ոչ ես, ոչ Էդուարդը տեղյակ չէինք, որ մենք երկուսս էլ աշխատում ենք նույն վայրում, հեռուստատեսությունում, մենք բավականին շփվելուց հետո նոր պարզել ենք, որ մենք գոլեգաներ ենք։ Դե որովհետև ժամանցային բաժին, սպորտային բաժին մի քիչ կարելի ասել բաժանված են միմյանց։ Եվ զուգահեռ չէինք դիտում հեռուստացույց, տեղյակ չէինք միմյանցից։ Հետո պարզվեց, որ մենք գոլեգաներ ենք, աշխատում ենք նույն վայրում եւ ամեն ինչ այնքան աստիճանաբար եղավ այդ անցումը, որ ես անգամ չնկատեցի, ինչպես մենք ամուսնացանք, ինչպես մենք ուղղակի ընկերներ էինք բավականին երկար ժամանակ։ Կարելի ասել, որ այսպես աստիճանաբար էր փուլերով էր, բայց այդ ամենը միասին 1 տարի տևեց։ Մենք ծանոթ ենք եղել 1 տարի եւ ամուսնացել։ Միգուցե քիչ է շատերի համար, բայց մեզ համար բավական էր միմյանց ճանաչել։ Ամուսնության առաջարկ եղել է, թե այդպես ինքնաբերաբար դե պիտի ամուսնանալ։ Ես էլ հիշեցի ինչպես է դա եղել։ Շատ մեծ անակնկալ էր Նարինեի համար, ոչ թե առաջարկի ձևը, այլ ուղղակի ինքը առաջարկը։ Շատ ուրախացավ, ես ինքս էլ ուրախացա, որ այդքան ուրախացրեցի նրան։ Եվ այդպես ինչ որ գիտեք հատուկ կազմակերպված գործընթաց չէր։ Ոչ մտադրություն կար, ոչ մենք ուղղակի շփվում էինք։ Առանց ոչ մի բանի մասին մտածելու։ Խանդ ֆուտբոլի նկատմամբ երբևէ։ Այո, դա միշտ ինձ հետ է, ես այո, մենք ապրում ենք իրար հետ, ես եւ խանդը ֆուտբոլի նկատմամբ։ Այո։ Տեսնում եք, իսկ եթե սիրեր եւ ինձ հետ նայում էր, ինչպես ինքն էր ասում, չէր խանդի, այսինքն խանդը կա նշանակում է նա ֆուտբոլին դեմ։ Այսինքն ուշադրության պակաս իհարկե, շատ մեծ պակաս, իհարկե, երբ որ ամուսինը տղամարդը նստում է հեռուստացույցի առջև եւ ամբողջովին մտնում է այդ խաղադաշտ ու բացակայում է, թե ինչ է կատարվում, նա կարող է գոլ խփեն, նա չհասկանա, ինձ ուրախությունից վերցնի եւ շփրտի, չգիտեմ ուր կամ այդպես, կամ երեխան ուղղակի առիթ էր պետք այդպես շփրտել։ Ըստ էության շատ հետաքրքիր է, որովհետև ձեզ հետ շփվելիս ես ստանում եմ շատ հանգիստ եւ հանդարտ մարդու տպավորություն, բայց իրականում երբ լսում եմ ձեր մեկնաբանությունը, դա բավականին բուռն եւ էմոցիոնալ է եւ եղել են դեպքեր, որ ինչ-որ մի բան կոտրվի ձեր տանը։ Այո, մեր բազմոցը կոտրվել է շատ վաղուց եւ մինչեւ օրս կոտրված է։ Այո, եւ շարունակում է կոտրվել։ Ինչ գիտեք, ամեն դեպքում էներգիա պետք է կուտակել ռեպորտաժների համար, եթե այս տանն էլ այդպես լինեմ, եթերում ուղղակի էմոցիա չեմ ունենա, դրա համար երևի կուտակում եմ այսպես կյանքում, որպեսզի մեկնաբանությունների ժամանակ բավականաչափ էներգիա ունենամ։ Իսկ Նատալի, ինձ հետաքրքիր է, դու դիտում ես այն ֆուտբոլային խաղերը, որոնք մեկնաբանում է հայրդ։ Այո։ Այո։ Նատալին մեր ազգային հավաքականի մեծ երկրպագու է եւ երբ որ խաղում է հավաքականը, նա բոլոր ատրիբուտներով այսպես զարդարում է սենյակը, դրոշներ, շարֆեր եւ այլն գլխարկներ եւ շատ այսպես ծայրահեղ անտրամադիր է լինում երբ պատվում ենք անգամ արցունքներով վերջում մենք ապաստան գենետիկորեն այս ամեն ինչը փոխանցվել է ձեզ։ Նատալին հոկեյել է շատ սիրում խաղալ եւ երբեմն դիտել, այո։ Դե գուցե ինչ իմանալ։ Հայրիկի հետ այդպես երբեմն վիճում են, հիմա հոկեյ պետք է նայել, թե ֆուտբոլ պետք է նայել եւ ես այդ քաոսի մեջ այսպես տապակվում եմ։ Նարինե, դու վարում էի ժամանակին մեր հանրապետության բավականին կարևոր հաղորդումներից մեկը, տոք-շոու, որից հետո էլի եղան հաղորդումներ, ու հետո դու անհետացար եթերից։ Այո, քանի որ հայտնվեց Նատալին եւ ես անհետացա։ Ես կապ չունեմ ինձ Չէ, բացարձակ Էդուարդը կապ չունի,
շատ ուղղակի այսպես ծանր շրջան եղավ Նատալիի ծնվելուց հետո եւ ամեն առումով ժամանակի խնդիր կար, երեխան փոքր էր, հասցնելու խնդիր կար։ Իսկ հիմա արդեն Նատալին մեծ աղջիկ է դարձել։ Եվ լսում եմ ձեր առաջարկները, ինչպես ասեմ։ Եվ այո, ես շուտով արդեն կա ցանկություն։ Իսկ երկրորդ երեխա դա կլինի երկրորդ երեխա, նա նորից կասի, որ չեմ հասցնում աշխատել եւ այսպես նորմալ է, ամեն ինչ ինչպես բոլոր ժամանակակից կանոնով։ Եվ աշխատել են ուզում եւ երեխային շատ ժամանակ հատկացնել, բայց այդ զուգահեռ այդ ամենը հնարավոր չէ։ Պետք է կամնա կամ համար ժամանակ չի մնում։ Այո, իսկ դուք ասում եք, որ ես ֆուտբոլ։ Իսկ ինձ հետաքրքիր է, որպես ամուսին, սովորաբար իրոք կանանց մոտ, երբ ծնվում է երեխան, կարծես ուշադրությունը լիովին գնում է դեպի երեխան։ Այ ձեզ մոտ էլ խանձ դեպի հիմա մի քիչ տարօրինակ կհնչի հարցս, բայց այդպես է, դեպի երեխան չի եղել, որտեղ սովորաբար տղամարդկանց մոտ դա լինում է։ Ոչ, ինձ մոտ չի եղել եւ մինչեւ հիմա էլ չկա։ Ես մի բան էլ նայելին հորդորում եմ, որ երեխային շատ ժամանակ հատկացնի։ Միակ բանը, ինչի համար ես այսպես ասեմ կողմ եմ, որ նա չաշխատի, դա որ երեխային շատ ժամանակ հատկացնի դրա համար։ Եվ շատ ուրախ եմ, որ Նատալին այսքան շատ բաների հասցնում է գնալ։ Ի վերջո երեխայի զարգացվածությունը դրանից էլ է կախված։ Եթե նա էլ սկսի աշխատել, ապա պետք է ինչ-որ բանից զրկենք երեխային, կրճատենք, այսպես իր օրակարգը նրա ցանկալի չի լինի։ Փառք Աստծո, հիմա ես քանի տարիքս ներում է, հնարավորություններս աշխատում եմ, ամեն ինչ նորմալ է, երբ իհարկե միայն գումար վաստակելը չէ, որ աշխատանքը պետք է պարգևի, բայց երբ այսպես երեխաների հարցը ամբողջական լուծված կլինի, խնդիր չկա, ես ինքս էլ կուզեմ, որ նայեն աշխատի։ Սպորտի մեջ սովորաբար լինում են պարտություններ, որոնք միայն մարզիկից չեն կախված, հա, չգիտեմ, մրցավար եւ այլն եւ այլն եւ այլն։ Կյանքում եւս լինում են պարտություններ, այս դեպքում փորձում եք մեղավորներ գտնել, թե պարտությունը եւ ըստ էության չկա մրցավար։ Ընդհանրապես պարտությունը է, մարդն էլ մարդ է, մարդու բնությունը այնպեսին է, որ միշտ էլ մեղավորի փնտրում։ Իսկ շատ քիչ մարդ կարելի աշխարհում հանդիպել, որ պարտությունը այդպես հանգիստ կընդունի, կանցկացնի։ Սովորաբար բոլորը առաջին հերթին փորձում են համոզվել, որ իրենք մեղավոր չէին այդ պարտությունը։ Բայց ես չգիտեմ որքանով դա հնարավոր է, եթե լինում են ինչ-որ հարցում պարտություններ, ես փորձում եմ պատվով տանել, որովհետև ես չեմ կարող ասել, որ ես միշտ հաղթում եմ, այդպիսի մարդիկ չկան, թե սպորտում, թե կյանքում։ Իհարկե լինում են պարտություններ, ուղղակի պետք է ճիշտ հետևություններ այդ պարտություններից անել, որպեսզի հետագայում ամեն ինչ ճիշտ լինի։ Իսկ խաղի եւ կյանքի միջև զուգահեռներ հաճախ եք տանում։ Այո, միշտ եմ տանում, որովհետև կյանքը ինքնին խաղ է, այսինքն պայքար է կյանքը։ Կյանքը շատ բաների դեմ պայքար է, եւ դրա համար եթե կարողանում ես սպորտում լավ պայքարել, լավ սպորտսմեն ես, պայքարող սպորտսմեն ես, մարզիկ ես, ուրեմն կյանքում էլ կկարողանաս։ Ես միգուցե երբ մարզիկ էի այդքան լավ պայքարող չէի, ինչու՞ ինձ հայրս շատ էր մեղադրում, որ երբ գործերս մի փոքր լավ չէին ընթանում, ես միանգամից հանձնվում էի, չէի պայքարում։ Դրանից հետո ես կարողացա դեպի այսպես կյանք տեղափոխել այդ հատկությունը, որ հիմա կարող եմ պայքարել։ Այսինքն սովորեցի սպորտում եւ այնինչ չէի կարողանում այնտեղ անել, հիմա կյանքում անում եմ։ Նայինեն կարելի ասել, որ ձեր հաղթանակներից մեկն է։ Միանշանակ։ Ինչի համար եք շնորհակալ միմյանց։ Ես քեզ կլսեմ։ Ես Աստծուն եմ շնորհակալ, որ հանդիպել եմ Էդուարդին եւ նա իմ ամբողջ կյանքը իմաստավորել ու դարձրել այնպեսին, ինչպեսին կա հիմա։ Ես Նարինեին շնորհակալ եմ շատ հարցերում ինձ ճիշտ ուղու վրա դնելու համար, որովհետև կային շատ բաներ, որոնք ես այնպես չէի անում, ինչպես պետք էր, նա ինձ օգնեց, շատ տեղերում նա ինձ հուշեց եւ հիմա այսպես միասին նույն կերպ մտածելով շարժվում ենք առաջ։ Տարաձայնություններ բնականաբար լինում են, բայց ընդհանուր հայտարարի, եթե գալիս ենք, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Ես ունեմ հաղորդման ավարտին բլից հարցերի մի շարք, 5 Նարինեին, 10 քեզ։
Ինչը կարող է Էդվարդին զայրացնել։ Ես կպատասխանեի այդ հարցին։ Չէ, ինքը Այնքան բան ֆուտբոլ չդիտելը։ Ինչից են ավախենում։ Բրից հարցում չստացվեց, երևի թե այնքան երկար մտածեցի։ Դժվարանում եմ պատասխանել, համենայն դեպս չեմ գտնում այդպես ինչ-որ բան, որից նա վախենում է։ Որն է նրա ամենամեծ երազանքը։ Երազանքը լինել Բարսելոնայում։ Ճիշտ է։ Բուենայրեությամբ թե արտույտ։ Արտույտ։ Բծախնդիր է ուտելիքի հարցում։ Այո, շատ։ Անցնենք քեզ արդեն։ Անցնենք։ Իր, որը միշտ քեզ հետ է։ Իր, որը միշտ ինձ հետ է։ Բանալիներս։ Իրադարձություն, որը հիմնովին փոխեց կյանքը։ Ամուսնությունը։ Նկար, որը երբևէ որևէ մեկը չի տեսել։ Չունեմ այդպես։ Մարդ, ում հետ հանդիպումը շրջադարձային էր։ Դե դա տրամաբանական շարունակությունը կլինի կինս։ Ինչի մասին երբեք չեք խոսում հանրության առաջ։ Իմ անձնական գործերի։ Պատմական որ ժամանակաշրջանում կցանկանայիք ապրել։ 18-րդ դարում մոտավորապես կցանկանայի ապրել, երբ այնիշ լավ է իրանում, շատ լավ էր գնահատվում։ Ամենալավը ես այդ ժամանակ եմ պատկերացնում, որ փոխադարձ հարգանքը մարդկանց միմյանց հանդեպ եւ դիմելաձևը, թե պահելաձևը մարդկանց այդ ասպետական ժամանակաշրջանի շարունակությունն էր երևի, թե ամենալավ արտահայտված, երևի թե այդ ժամանակ կուզեի ապրել։ Ում հետ կցանկանայիք փակված մնալ վերելակի մեջ։ Երևի առանցին ֆրդարցը տայք ավելի անկեղծ կպատասխանեի, բայց վերելակում այսպես ասեմ վերելակում փակված չի ցանկանա մնալ։ Բայց առաջինը ավելի հետաքրքիր կլիներ։ Հետևել արտահայտությունը խնդրում եմ ավարտեք, կյանքն ինձ համար անիմաստ կլիներ, եթե։ Եթե չլիներ իմ ընտանիք։ Եթե իմանայիք, որ ձեր կյանքի ավարտին մնացել է 90 րոպե, ինչ կանեիք այդ ընթացքում։ Մեկ ամբողջական հանդիպում կդիտեի, որը հենց 90 րոպե հետևում։ Դուք հասկացաք։ Ինչն է ձեզ պակասում կատարյալ երջանկության համար, եթե կա ինչ-որ մի բան։ Մեկ որդի։ Ես կարծում որ արդեն հասկանալի էր, թե երազանքները արդեն որտեղից են գալիս եւ ում են ուղղված։ Շնորհակալ եմ շատ մեր հանդիպման համար, շնորհակալ եմ շատ, որ ժամանակ գտար եւ ներկա գտնվեցիր այստեղ, Նատալի։ Այսպիսին էր այս գեղեցիկ ընտանիքի Քալանթարյանների, կարծում կարող եմ ասել, սպիտակ անկյունը։ Շնորհակալ եմ, կհանդիպենք։